Աստված ստեղծեց երկինքը, երկիրը, եւ ստեղծեց հայերին։ Հայերը զարգացան, կատարելագործվեցին, արարեցին, ստեղծեցին առաջին հանրապետությունը, երկրորդ հանրապետությունը, եւ վերջապես սկիզբ դրվեց երրորդ հանրապետությանը։ Հայաստանի հանրապետությունը անկախ պետություն։ Սկիզբը միշտ էլ դժվար է լինում։ Այո, երկրաշարժ, շրջափակում, պատերազմ, սակայն մենք դրանք էլ հաղթահարեցինք։ Վերականգնեցինք ավերվածը, կառուցեցինք նորը, դուրս եկանք անելանելի թվացող իրավիճակից, չնազանդվեցինք, պայքարեցինք, ընկանք, ելանք, ազատագրեցինք անհավանական թվացող բարձունքները եւ հաղթեցինք։ Այսօր ունենք 25 տարեկան կայացած պետություն։ Այս ամենը շարունակվում է առ այսօր, եւ այդ ընթացքում ծնվում է Արամիկը։ Ծանոթացեք, նա է Արամիկը։ Արամիկն ապրում է վաղվա Հայաստանում։ Նրա սերունդը հասկացավ, որ կապիտալիզմի դարաշրջան ավարտվել է եւ սկսվել է տաղանդիզմի դարաշրջանը։ Հասկացավ, որ 21-րդ դարի երկրների հարստությունը որոշվում է ոչ թե շատ նավթ կամ փող ունենալու փաստով, այլ քո երկրի խելացի մարդկանց քանակով, եւ պարզվեց, որ Հայաստանը բավականին հարուստ երկիր է։ Սկսվեց այդ հարստության օգտագործման եւ բազմապատկման գործընթացը։ Այսպես Արամիկը հասկացավ, որ իրեն պետք է ոչ թե ձուկ տալ, այլ ձուկ բռնել սովորեցնել։ Հայաստանում սկսեցին հրաժարվել պարզապես օգնություններից, նվիրատվություններից կամ բարեգործություններից, ստեղծվեց նորարարության եւ գիտության հիմնադրամ։ Բոլոր այս միջոցները կենտրոնացվեցին մեկ տեղում եւ սկսեցին ներդրվել նորարարության եւ գիտության մեջ։ Այսօր Արամիկը աշխատում է հենց այդ հիմնադրամում։ Հայաստանը համարվում է գիտական մտքի շարժիչներից մեկը, իսկ հայ նորարարների գյուտերը ողողել են ամբողջ աշխարհը։ Արամիկը դասավանդում է տարբեր համալսարաններում։ Նա ամեն օր հանդիպում է աշխարհի բոլոր կողմերից եկած բազմաթիվ ուսանողների, որոնք փայլուն աչքերով եւ մեծ հույսերով եկել են Հայաստան որակյալ կրթություն ստանալու։ Սա Արամիկի ուսանողն է, Ջոնը։ Ջոնի ծնողները հսկայական գումարներ են կուտակել, որպեսզի իրենց փոքրիկը կարողանա կրթություն ստանալ առաջատար կրթական համակարգ ունեցող եւ գիտական կենտրոն համարվող Արամիկի հայրենիք Հայաստանում։ Արամիկը ունի նաև մայրենիք։ Արամիկի մայրենիքը, Լեռնային Արցախի Հանրապետությունը, արդեն աշխարհին հայտնի է ոչ միայն հայրենիքը պաշտպանող քաջարի մարտիկներով, այլ նաև ինֆորմացիոն տեխնոլոգիաների ոլորտի հանճարներով եւ հսկայական առաջընթացով։ Արցախն արդեն աշխարհի կողմից ճանաչված եւ աշխարհին ՏՏ ենթակառուցվածքային ծառայություններ մատուցող երկիր է։ Այօրինակ Վիտալիկը Արցախից իրականացնում է Google ընկերության ծրագրային վերահսկումը ամբողջ Կովկասի համար, իսկ Սուրենի ընկերության ստեղծած խաղերը ունեն ներբեռնման ամենաբարձր ցուցանիշները ամբողջ աշխարհում։ Այս ամենը հնարավոր եղավ իրականացնել վերևում նշված հիմնադրամի ներդրումների շնորհիվ, որը կոչվեց ՏՏ-ն Լեռներում օպերացիա։ Ծանոթացեք, նա Արամիկի հայրիկն է, բժիշկ Հայրիկ Արամիչը։ Հայրիկ Արամիչը աշխարհարչակ բժիշկ է։ Միայն նա եւ իր ընկեր բժիշկներն են կարողանում իրականացնել այնպիսի վիրահատություններ, որ ուրիշ ոչ մի երկրում չեն կատարում։ Հայրիկ Արամիչը աշխատում է կենտրոնում, տարածաշրջանի կենտրոնում, տարածաշրջանի բժշկական եւ առողջապահական կենտրոն համարվող Հայաստանում։ Նա հայտնի բժիշկ է եւ նրան այցելում են աշխարհի բոլոր երկրներից մատչելի եւ որակյալ բժշկություն ստանալու համար։ Նրա այցելուների թիվը հատկապես ավելացավ այն ժամանակ, երբ բաց սահմանը հնարավորություն տվեց մեր հարևան երկրների քաղաքացիներին էլ բուժում ստանալ այստեղ։ Ծանոթացեք, էլ ինչ Արամիկ առանց մայրիկ։ Նա Արամիկի մայրիկն է, զբոսաշրջության ոլորտում առաջատար մասնագետներից մեկը։ Նրա եւ նրա նման բազմաթիվ նվիրյալներ կարողացան Հայաստանի նման հարուստ մշակույթ ունեցող երկիրը աշխարհին ներկայացնել լավագույն ձևով։ Հիանալի ճանապարհները, կատարյալ սպասարկումը, լավագույն հյուրանոցները, էկոմիջավայրն ու սնունդը, պրոֆեսիոնալ զբոսավարները, տրանսպորտը, բաց երկինքն ու բաց սահմանը նպաստեցին, որպեսզի Հայաստանը դառնա երկիր, ուր յուրաքանչյուրը երազում է գոնե մեկ անգամ այցելել։ Արամիկն իր ընտանիքի հետ ապրում է Հայաստանում, որտեղ մարդիկ ժպտում են, խելացի են, ստեղծագործ են եւ ոգևորված աշխարհն էլ ավելի լավը դարձնելու երազանքով։ Մենք պատկերացնում ենք, թե ինչպեսին կարող է լինել մեր երազանքների Հայաստանը։ Ուստի այն իրականում տեսնելու օրը էլ ավելի է մոտենում։ Մենք գիտենք, թե ինչ ենք ցանկանում։ Գիտենք, որ ապագայի մասին շատ խոսելու փոխարեն պետք է շատ աշխատել ապագայի համար։ Եվ ամենակարևորը, գիտենք, որ մեր երազանքների Հայաստանը այնքան էլ հեռվում չէ։ Շնորհակալություն հոլովակը դիտելու եւ աջակցության համար։